Եթե դեմ չեք, փորձենք հանձնաժողովի անդամների հարցերը հավաքագրել, հետո ձեր հարցին անդրադառնալ, խնդրեմ Տիկին Բաթյան։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, ես նաև իհարկե առաջարկել եմ աշխատանքային կարգով քննարկել ենք նաև տարբերակ, որ հեռավար աշխատանքի դեպքում մենք ունենանք որոշակի առաջնահերթություններ այն խմբերի համար, որոնց դեպքում մենք արդեն աշխատանքային օրենսգրքով որոշակի դեպքերում ունենք առաջնահերթության հնարավորություն, մասնավորապես օրինակ արձակուրդի գնալիս եւ այլն։ Խոսքը տարբեր խմբերի մասին է. Երեխաներ կամ հաշմանդամություն ունեցող անձանց խնամող եւ այլն։ Այս մասով կխնդրեի ասել, թե ինչու մենք այս առաջնահերթությունը չենք սահմանում եւ արդյոք ինչ էական եւ լուրջ փոփոխություն ենք բերում բացի սահմանումները տալուց, այսինքն բացի այն, որ մենք ուղղակի սահմանում ենք, թե ինչ ասել է հեռավար աշխատանք, ինչով է հեշտացնելու սա գործատուների եւ աշխատողների կյանքը, այդ թվում նաեւ ինչու մենք այս առաջնահերթությունները այստեղ եւս չենք կիրառում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, երևի սկսեմ վերջից, եթե դեմ չեք, ըստ էությամբ հարցը ինչ է տալու գործատու եւ աշխատողին, զուտ տաբեր խմբերի համար, հաշմանդամություն ունեցող խմբերի համար դա ներառականությունն է ապահովելու, որտեվ այս մեխանիզմը ամենալավագույններից մեկն է ներառականությունն ապահովելու, որովե խոչընդոտ չինելու ֆիզիկապես հասանելիություն, գործի տեղ եւ այլ սահմանապակումներ, կարծում եմ դա կբերի ավելի շատ ներգրավվածության այն քաղաքացին, որոնք ունեն հնարշորժական կամ խնդիրներ։ Բացի այդ, հիմնավորման մեջ մենք նշանակադարձել ենք իրականում արտադրողականության աճի բարձրացումն ունեցող տնտեսության ոլորտի աճին, բարձր որակավորում ունեցող աշխատողների աշխատուժի թվի աճին, բնական դրա հետևանքով արդեն աճի եկամուտներ բիզնեսի մոտ եւ պետական մուտքերը կաճեն, բնապահպանականի մասին խոսեցի, նաեւ պետք, քանի որ նախատեսումը նախագծի ընդունումից հետո նման պրակտիկա կիրառնել պետական հատվածում քննարկում նախատեսումը, դա կբերի նաեւ պետության ծախսերի նվազեցմանը և կանաչ տնտեսության զարգացմանը, տարածքային համաչափ զարգացմանը, այսինքն այդ ամբողջ բանակն ինքը բարձրացնող է ամենալավագույն տարբերակներից մեկն է համարվում ամբողջ աշխարհը եւ փորձ ուսումնասիրելով տարբեր երկրներում իր դրական միայն ազդեցությունն է ցտալի։ Ինչ վերաբերում է առանձնատություններ սահմանել կամ առաջնահերթություններ, չենք սահմանում մի պարզ պատճառով, որտեղ ստեղ կա երկու կողմերի համաձայնություն՝ աշխատող գործատու։ Իսկ եթե փոխադարձ համաձայնություն արկա եւ եթե տվյալ աշխատանքը հնարավոր է հեռավար իրականացնել, նոր կարող է դա արդեն իրականացնել հեռավար կամ մի մասնակի հեռավար, հա, խոսքը դրա մասին է գնում։ Եվ առաջնահերթությունը տրամաբանությունը այս բaragon կիրառելի չի, եթե գործատուն համաձայն է, եթե աշխատողը ցանկանում է համաձայն, այսինքն, ապա նոր ստեղ չկա, որ 4-ից 1-ին պետք է ընտրել, այդ դեպքում համաձայն եմ ձեր հետ, առաջնահերթության մասին կարելի է խոսալ եւ տեղիներ քննարկելը, դրա համար չեն կիրառը առաջնահերթությունը այս բaragon։ Այդ դեպքում արդյոք այս պահին գործող կարգավորումներ թույլ չեն տալիս, իհարկե ամբողջությամբ բնականաբար ողջունելով այս նախագիծը, որովհետև վստահ եմ, որ ամբողջ աշխարհում արդյունքի վրա հիմնված գործելավոճը, պայմանագրերը կամ պայմանավորվածությունները, այսինքն աշխատանքի համար, կարծում եմ, որ լավագույն տարբերակն են։ Եվ մենք նաև գիտենք, թե ինչպես է հնարավոր շատ դեպքերում պարզապես ժամը լրացնելով առանց որևէ արդյունքի, այսպես համարվել զբաղված կամ եւ հա, իհարկե դա ցավոք մենք դրա մասին գիտենք, այս իմաստով շատ կարեւոր է, բայց ես ուզում եմ հասկանալ, արդյոք մենք այս գործող կարգավորումներով ի՞նչն է խանգարում, որ օրինակ էլի գործատուն եւ աշխատողը պայմանավորվեն եւ այս կերպ աշխատեն, արդյոք մենք այս դեպքում ունենք օրենքի խախտում, կամ օրինակ տեսչական մարմինը երբ ունի արդյոք որևէ գործառույթ, այս պահի մասին է խոսքը, եւ մենք ավելի հեշտացնում ենք նախագծով սրա մասին է նաեւ հարցը։ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այս պայդրությամբ կարգավորումը, որ արկա է միայն ճգնաժամային իրավիճակների համար վերաբերվում, հստակություն միայն այդ ժամանակահատվածի համար, այս մնացած հարաբերությունը, այսինքն զուտ եթե մենք գործատու աշխատող ենք, եթե մենք փոխադարձ համաձայնության գալիս ենք, ապա հնարավոր իրականացնել բնական հեռավար, բայց որոշ երաշխիքներ վեճի առարկայի թվերն են շատանում բնականը եւ հստակությունը չկա, մանավանդ նաեւ խնդիրը նաեւ այլ երկրներից ներգրավելու պարագայում ռիսկերը կառավարելի չեն։ Այս ընթացակարգը բոլորի համար հստակ խաղի կանոնն է, կոնը ընդհանուր սկզբունքները, ի՞նչն է հեռավար աշխատանքը, որ պարագայում կիրառել է, եթե ուշադրություն դարձրեք
նախագծում խուսափելենք տարբեր տերմինոլոգիաներ օգտագործել, որ իշքանով բարձ ճկուն, այսինքն եթե ուզում ես հեռավար, օքեյ, որ մասը շաբաթվա, ամսվա, տարեկան դուք որոշեք, որտեղ մասն էլ չենք սահմանել, փոխադարձ համաձայնության ենք թողել այդ ամբողջը, եւ այս մեխանիզմը հստակ երաշխիքն է, թե գործատուի համար իր ռիսկերը կառավարելու, թե աշխատողի համար, բնականաբար խոսքը գնում է աշխատանքային հարաբերությունների մասին։